Արդար է, որ նախարարներին 7-ական միլիոն պարգևավճար են տալիս, իսկ թոշակները ընդամենը 10,000 դրամով են բարձրացնում։ Չտեսը մի բանը տենում է, չի հասկանում, որ դա մենակ իրանը չի, ժողովրդինն է։ Գայլային ինչ-որ հատկություն ունեն, էլի, սա մենակ մեզ։ Իսկ ժողովրդին քյասիբ թոշակառու են 10,000-ով ընտրակաշառքի տեղ խաբելով։ Մենք չենք ուզում իշխանության ոչ մեկ կերպով պարգևատրել, վարձատրել, ընդհակառակ իրենք ձախողած են իրենց բոլոր առումներով եւ պետք է իրենք վաղուց հեռանային։ Այս իշխանությունը մարդկության պատմության ամենաձախողող եւ ամենավնասակար իշխանությունն է։ Ոչ մի կառույց իր տեղում չի։ Ոչ մի նախարար իր տեղում չի, ոչ մի կառույց իր տեղում չի։ Մենակ ընկել են, հենց հիմա ընկել են իրանց նախարարներով, քվե են ասում, տվեք, էս անենք, էն անենք, գնացեք ձեր աշխատանքը կատարեք մի հատ։ Ասում են լավ ենք աշխատել, դրա համար պարգևավճարել։ Իրանց լավ աշխատելը ո՞րն է։ Ամենաուժեղ թալանչիները այսօր իրանք են։ Ամենաուժեղ թալանչիները։ Ինչի համար են իրանք պարգևատրվում։ Մի հատ կարելի է իմանալ, էլի, երկիր հանձնելուց, այտենց Արցախ Հայաստանը եւ վերջ որոշակի հետո ճանաչում են Ադրբեջանը ինչ որ որոշակի քառակուսի կիլոմետրերը եւ պարգևատրվում են ինչի համար դրա համար։ Մեկը կարող է ինձ բացատրի ինչ են արել իրանք մի հատ լավ բան, մինչեւ այսօր նորմալ լավ բան, բացի սրան նրան փորը տալուց, սրան նրան խայտառականելուց, պախարակելուց։ Եթե իրանք լավ են աշխատում, ուրեմն ես Յուրի Գագարինն եմ։ Ի՞նչն է լավ աշխատանքը, այն որ ասենք բոլոր երկրների դիվանագիտական հարաբերությունները խայտառակ վիճակում են պախարակված, հա, դե դա լավ աշխատանքը։ Թե ներքին քաղաքական վիճակը, որ նայում եք ամոթալի ազգային, ասենք, գլխավոր կարևոր ամբիոնից իրար հետ ինչ ձևերով են խոսում, ինչ բառերով, դա մեր ազգին հարիր բան է։ Ինչ են արել, մի հատ կնոպկա սեղմելով պարգևավճար են ստանում, դե թող մի հատ դաշտերը աշխատեն, շինարարությունում աշխատեն, շենքերի վրա, այդ աշխատանքը, ոչ թե կնոպկա սեղմելով ինչ են անում, հա, հա, հի, այդ ինչ է, ոչ մի բան է։ Իրենց առանձնասենյակներում նստած փափուկ աթոռներին, մյուս, թե ինչի համար են պարգևավճար ստանում, ինչի համար են պարգևատրվում այդ մարդիկ, անհասկանալի է։ Ցավում եմ, որ ժողովուրդը դեռևս լռում է։ Ասում են լավ ենք աշխատում, դրա համար պարգևավճար ենք։ Որտեղ։ Որտեղ դպրոցները քանդելու համար, կրթական համակարգ քանդելու համար, հավատքին կպնելու համար են, հա? Եկեղեցու վրա արշավանքը կազմակերպելու համար են պարգևավճարները ստանում։ Շատ արդար կներ, եթե նախարարները աշխատեին։ Երկիրը կործանվում է, երկիրը քանդվում է, անվտանգություն չկա, ժողովուրդը սոված են։ Ամենայն դեպս աշխատանքի արդյունքը ես գնահատում եմ 0, նույնիսկ մի քիչ ավելի ներքև։ Շատ, էլի, էլի, էլի։ Հերս մի հատ բան էր պատմում, ասում է, վերջը հող են բաժանել, այդ ժամանակ ասում է, վազել է, վազել է հողը, վերջը ձեռը սենց գցել է, որ էդ էլ վեկալի իրան մի հատ։